Գցի մեջքդ, կպնենք գործին, որ ատենք։ Մենք թշնամուն մեր երկրից հեռու քշենք։ Ժամը 18:00-ն անցավ։ Ես չեմ հասկանում, այս երկրում պարտաճանաչ մարդկանցից մենակ ես եմ մնացել։ Ապրես Նիկոլ, ազգի փրկիչ, տեր կանգնեցիր քո խոսքին, արև շողա երկնք։ Էս ոչ մեկ չի եկել։ Չեմ երևում։ Չէ, դե բացի ձեզնից եմ ասում։ Ոչ մեկն էլ չի եկել։ Ոնց որ մարդու ձեռ առնեն։ Ասվել է 6-ին, եկեք 6-ին։ Դե լավ, հիմա տղա են, կարող ա մի բան ա պատահել, ուշանում են։ Էս ինչ տեղ ա, էս որտեղ ենք։ Չգիտեմ։ Երևի այսօր պարզ կլինի, թե ով ա մեզ նամակներ գրում, էս անգամ ուր ա կանչել մեզ։ Կարող ա մտնենք ներս, ավելի շուտ հասկանանք, համ էլ շոգ ա ստեղ։ Դու մտի, ես հեսա սիգարետս կծծնեմ գամ։ Լալսի, ասում եմ, քանի երկուսով ենք, կարող ա մի պարտիա շախմատ խաղանք, թե դու ուրիշ խաղեր ես խաղում։ Царукян Gold, Царукян Boss, Царукян в теме, Царукян делает кросс. Number one, первый из всех армян. Ասենք դե եղբայր ջան, ես երբ եկա, դուք հիմնական իրար հետ եք։ Կարող ա մի բան կա, որ ես չգիտեմ։ Այո, կա։ Օրինակ, կոտանգենսի թեորեմը։ Կոտանգենսը ո՞րն ա, այն որ կապ է հաստատում եռանկյանը ներգծված շրջանագծի շառավղի ու եռանկյան կողմերի երկարությունների միջև։ Այո։ Բան չի, սա պետք տենց բաներ իմանամ։ Բայց Սեդրակիչը չի եկե՞։ Հենա, ոնց որ մարդ ա գալիս։ Non più tra i farfalloni amoroso, notte e giorno di torno girando, delle belle turbando al riposo, Narcisetto a dolcino d'amor. Բարև ձե, բարև ձե, բարև ձե։ Բարև։ Տիգրան, դու ի՞նչ ես եկել։ Հենց կարճ հաղորդագրություն են ուղարկած, տեղով, ժամով, հերերը մեկերը։ Ներողություն, ձեզ ինչ համարից ա SMS եկել։ Կարճ համարից։ Կարճ համարը ո՞րն ա, 8։ Լալասիկ, ասում եմ, կակրաս 4 հոգի դզվեցինք։ Մի պարտիա բլոտ չխաղանք, քանի պարապ ենք, էլի։ Վատ առաջարկ չի, Փաշինյան, կարելի ա մի պարտիա։ Ինչի վրա ենք խաղում։ Սեղանի։ Ջան, ուտել խմել ու սեղանի։ Ոչ, այս սեղանի։ Անպայման պիտի ինտերեսը լինի մեջը, որ խաղանք։ Կարտ ունեցող կա։ Էս որտեղից, պարոն Սարգսյան։ Բադենի թանգարանից։ Թվերն է ես կնկարեմ։ Թվերը չեն նկարում, գրում են։ Ընտրություններից հետո կերևա, գրում են, թե նկարում։ Գրի, Տիգրան, Մ, Դ, մենք, դուք։ Գրել եմ Մ, Վ, մի, վի, էլի։ Կիսեք։ Ոնց որ ասում ա, ես պատիվ տամ, էլի։ Ինձ պետք չի պատիվ տալ։ Ես պատիվ ունեմ։ Ես կսպասեմ։ Տիգրան, խոսիր, հասկանանք։ Ասենք եղեր ա դեպք, որ ես խոսեր եմ, ինչ-որ մեկն չի հասկացեր։ Բոյան 8։ Էդ 8-ը թող ես ասեմ, էլի, եղբայր ջան։ Հա լավ, 7։ Քյարփինջը 8։ Բոյը 9։ 10։ 11։ Հա ինչ, չեմ կարա ասեմ։ Քեզ ինչ կա, դու ինչ ուզես կարաս ասես, դու ասա հանես։ Դե որ տենց ա 15 բոյ, 20, կապուտ բոյը, կապուտ։ Մի հատ հանգստացի, եղբայր ջան, ինչ ես այդքան ագրեսիվ, ասենք թե լիարժեք մթնոլորտ ես թեժացնում։ Արձագանցյան, արձագանքում ես։ Կոյնա սաղ տզերն մեր մոտ ա։ Արխային, ինչքան տուս կա մեր հետ ա։ Մի րոպե, մի րոպե, եղբայր ջան, էս ինչ եք անում, չեղավ։ Ասենք թե բազար բլոտը լիարժեք բազարի վերածեցիք։ Բազարի ինչ կա, հստակ արձանագրեք, բոյը կապուտ։ Չեմ հավատում, ինչին բոյը կապուտին։ Ընդհանրապես, ինչ էլ ասի, չեմ հավատում։ Քուանշ։ Այո։ Դե սրեք ուրեմն, անգամ 4։ Դե անգամ 8։ Խաղում ենք։ Բայց դու խաղալ գիտես։ Հլա տեսեք ում ա ասում, ես քարոզարշավի ժամանակ գիտես ինչքան պապիների եմ իրանց բիսեդկեքի մեջ կրել։ Ես էն օր Քյավառում ուսուցիչներին դոմինո ջախջախեր եմ։ Չի մենակ Քյավառում, Գյումրիում, Վանաձորում, Երևանում։ Էնա, իդեալական զույգ եք։ Լավ, սկսեցինք։ Թերզ։ Բոյը։ Իննոց ա։ Թերզիկ, էլի ասա։ Ջրի։ Իմը դամայ ա։ Դու չհամարձակվես իմ թերզին թերզիկ ասես։ Իննոց չի բոյը, կարոլ ա, տուզ ա։ Ես քեզ 1 րոպե ժամանակ եմ տալիս։ Եթե թերզը ցույց չտվեցիր, ես մի այնպիսի 50 կհրապարակեմ, որ դու ուղղակի կթքես։ Դու, եղբայր ջան, քեզ պետք ա հրապարակես, կարող ա վերջում էլի ի օգուտ իրանց գրվի հրապարակածդ։ Դե տվեք։ Չհասկացա, էս ինքնասպասարկում ա։ Դու բաժանում, դու խաղում ես։ Կներեք, Քոչարյանն է զանգում։ Ալո։ Անունս չտաս, կոդերով խոսա։ Մենակ հա ու չէ կասես։ Ինչ կա, հավաքվել են բոլորը։ Այո, ասեմ ավելին։ Ավելին մի ասա, դու լսի։ Ես ոնց որ գտել եմ, ով ա մեր հետ էս խաղը խաղում։ Չէ։ Ինչը չէ։ Դու չասացիր, մենակ հա ու չէ ասա։ Լավ, դա սենց խոսալու բան չի։ Մեջքդ ուղիր, կպիր գործերիդ, կասեմ։ Լավ, բրատ ջան։ Էդ ինչ էիք խոսում, ամոթ չլինի հարցնելը։ Էլի ժողովրդի մեջքի հետևում թաքուն բաներ էիք պայմանավորվում։ Մի հատ հանգստացի։ Ոչ մի բան էլ չէինք պայմանավորվում։ Մասնավոր զրույց էր։ Ինչի՞ պիտի քեզ ասեմ, թե ինչ էինք խոսում։ Ես գիտեմ ձեր այդ մասնավոր զրույցները։ Հաստատ էլի մի բան պլանավորել եք։ Հանրային ասեք, թող բոլորն էլ իմանան։ Յոխ կարա, ամեն ինչ հարամ ա անում։ Չեմ խաղում։ Մի րոպե, մի րոպե, եղբայր ջան, ասեք թե համապատասխան Ծառուկյանը երկուսիդ էլ հանգստության կոչ ա անում։ Դուրսը մանղալ կա, բան կա, իրար միս ուտելու փոխարեն ասում եմ մի կտոր միս խորովենք մանղալի վրա, ասենք լիարժեք համտեսենք, հասկանանք, ընկալենք, մարսենք, ինչի մասին ա խոսքը։ Հա էլի, նորմալ վայերենք էս գեղեցիկ երեկոյը։ Ասել է թե փող վրա գանք, միս առնենք։ Իրեք ես։ Իրեք էլ ես։ Եղբայր, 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 մի հատ թարգեք էլ այդ կազինոն։ Ծառուկյանը որ ասում ա մի կտոր հաց ուտենք, համապատասխան ուրեմն ինքը այդ մի կտոր հացը պատրաստել ա, մնում ա պատրաստելը։ Դադամ։ Ծառուկյանը գնաց կրականի էսի դնի վրեն։ Էհ, Տեր Աստված։ Դու եղբայր ջան, էս էլ մեր հայրենիքի կենաց։ Ո՞ր նստած եք, կայֆոտ։ Նայեք, մի հատ դեղին, մի հատ սև։ Ուի, օբադա, ուի։ Ուրեմն ես բաժակով հազար ներողություն պիտի պատասխանեմ։ Buongiorno, Adriano. Come stai? Non posso parlare ora. Ti chiamerò. Ti chiamerò, ti chiamerò. Չելենտանոն էր։ Ասում ա, գարաժը սահագին ազատ տեղ կա, այդ պլակատներդ կարաս արխային բերես դնես։ Դե վերցրեք, տաքացավ։ Ահա, եղբայր ջան, իմ ձեռով քաշեցի, բերեցի, դե ձեր ձեռով քաշեք, կերեք։ Շատ գողտրիկ, գեղատեսիլ խորոված ա, հաբրի պարոն Ծառուկյանն։ Անուշ արեք, հարգելի, սիրելի սեղանակիցներ։ Ասում եմ, մի հատ երաժշտություն չվայերենք, մագնիտոֆոն կա։ Ինչ մագնիտոֆոն, այ մարդ, իսկ ո՞ր թիվն ա։ Ես ա զանգեմ ժիվոյ մուզիկա կազմակերպեմ։ Գուդոկը գնաց։ Ալո, Մգեր, բարի երեկո։ Ձենդ խի ա մի տեսակ, ու բան չի եղել։ Լսի, Մգեր ջան, ասում եմ, մեզ չհաջողվեց Հայաստանը ծաղկացնել։ Գոնե դու արի մի հատ ծաղկացրա Հայաստանը։ Սիրելի հանդիսատես, Sold Out stand-up կատակերգությունը կարող եք դիտել հունիսի 26-ին ժամը 19:30-ին Սունդուկյանի անվան թատրոնում։ Տոմսերը ձեռք բերեք հետևյալ հեռախոսահամարով։ Սիրով կսպասեմ ձեզ։